Որպես կին դուք պետք է հարգեք ձեր կին գործընկերներին։ Ես վստահ եմ, որ նվաթիկ չի, տիկին Բոստանջյան, ես ձեզ զարուհիք չեմ անվանում։ Ես հասկանում եմ, որ դա մանկական կոմպլեքս է, իկերով անվանակոչել մարդկանց եւ այդպես լավ զգալ իրանց։ Մի շարունակ։ Հա։ Հարգելի պարոն քաղաքապետ, սիրելի գործընկերներ եւ իմ ամենասիրելի երևանցիներ եւ հայ ժողովուրդ։ Ես կրկին պետք է շեղվեմ օրակարգից, բայց Տիկին Փոստանջյան։ Մա Ջորջ ջան, լավ լռություն էլի։ Ես այսօր ուզում եմ բոլորիս հիշեցնել, ցավով պետք է նշեմ, որ բոլոր պատմաբանները, հայ հրապարակախոսները եւ գրականագետները շատ ավելի շատ են եւ մեր դպրոցական եւ համալսարանական կյանքում շեշտվում, քան Լեոն։ Բայց ես այսօր Լեոյից, պատմաբան Լեոյից պետք է մի հատված կարդամ եւ շարունակեմ խոսքս։ Հատվածը ցիտում եմ բառացիորեն։ Խոսքը գնում է 1880-ականների մասին։ Կոմիտեն մի ամբողջ խումբ կազմակերպեց Շուշիի դատարկապորտ երիտասարդներից, որոնք ամեն տեղ հայտնի էին Լոթի անունով։ Մինչև Թիֆլիս հասնելու համար, ուր նրանք պիտի մտնեին Կենտրոնական կոմիտեի տրամադրության տակ, այդ լոթիները բավականին փող ստացան, իբրև ճանապարհածախս, բայց դուրս գալով Շուշիից, միայն մի քանի վերստ գնացին մի կողմ թողնելով խճուղին, գնացին Խանքենդի։ Եվ մի ամբողջ շաբաթ քեֆ անելուց ու փողերը մսխելուց հետո վերադարձան քաղաք։ Եվ այստեղ պատմաբանը մի ընդհատեք, հարգելի տիկին Բոստանջյան, ես ձեզ իկերով չեմ դիմում։ Ես ձեզ իկերով չեմ դիմում։ Հարգարժան քաղաքացի, իմ շատ սիրելի երևանցի, Կներեք, տիկին Վարդանյան, դուք խոսքից զրկվում եք։ Իմ շատ սիրելի երևանցի։ Առհասարակ խոսքից զրկվում եք այսօրվա նիստի ընթացքում։ Սիրելի Խնդրում եմ, հազար ներողություն, տիկին Վարդանյան, խնդրում եմ ձեզ, մի ստիպեք ինձ հեռացնել ձեզ նիստերի դահլիճից։ Խնդրում եմ ուղղակի։ Կներեք, տիկին Վարդանյան։ Եվ ամենավերջին նախադասությունը։ Վիլեն։ Շնորհակալ եմ։ Աստված ձեզ հետ։ Եվ ձեզ հաջողություն եմ մաղթում ձեր անձնական եւ առհասարակ աշխատանքային կյանքում։ Շնորհակալ եմ, տիկին Բոստանջյան։ Սիրելի երևանցիներ, տիկին Փոստանջյանը Երևան քաղաքի ավագանու անդամ է, նաև ձեր քվեի շնորհիվ։ Խնդրեմ, տիկին Վարդանյան։ Եվ ամենավերջում Լեոն ցիտում է հետևյալը, ես խնդրում եմ, որ ամենայն ուշադրությամբ բոլորս այստեղ նստած եւ ոչ միայն այստեղ, ամեն մեկը տանը իրեն այս հարցը տա։ Աբդուլ Համիդը բախտավոր աստղի տակ էր ծնվել, թե չէ։ Եվ այստեղ ինքը դնում է բազմակետեր։ Գիտեք, ես արցունքով եմ լացել այս տողերը, որ կարդացել եմ, եւ հիմա էլ ինձ համար հուզական են այս տողերը, ինչի, որովհետեւ ամենադժվար բանը կյանքում հայելու մեջ նայելն է, ամենադժվար։ Եվ հայելու մեջ գիտակցելը, որտեղ են քո սխալները։ Այստեղ նստած բոլորս, ես անցյալ անգամ էլ իմ ելույթի ժամանակ փորձեցի շատ ավելի մեղմ, ես գիտեմ, որ այսօրվա իմ ելույթը շատ ավելի կոպիտ է, ավելի մեղմ փորձեցի բոլորիս այդ հարցը տալ։ Մի հատ գնացեք տուն, հայելու մեջ նայեք, որտեղ է մեր մեղքը։ Մենք այստեղ լինելով Երևան քաղաքը, ախր ժողովուրդ, այս աշխարհի վրա Երևան քաղաքը նույնիսկ չի երևում, այնքան փոքր է։ Փոխանակ իրար թև ու թիկունք լինենք, փոխանակ իրար սիրենք, իրար սխալներ իրար ականջի ասենք, բարձրաձայնելով մեծացնում ենք մեր մարմինը, մեր հոգին, արդյոք մեր հոգին ու մարմինը մեծանում, ես չգիտեմ, էլի լինելով քրիստոնյա, ես ուզում եմ բոլորս այդ հարցը մենք մեզ տանք։ Հարգելի Բոստանջյան, դուք թողեցիք, գնացիք, այս հարցը նաև ձեզ էր վերաբերում։ Ես ձեզ էլ եմ սիրում։ Ես սիրում եմ այստեղ նստած բոլորիդ, անկախ ամեն ինչից, ով է կուսակցական, ով չի կուսակցական, ով որտեղ է, ով ինչի է այստեղ, ով ինչի այստեղ չի։ Ես ուզում եմ իսկապես այսօր ոչ թե այստեղ ամեն անգամ տհաճության վերածենք այս նիստը, երևանցիները հետո ամեն մեկիս անկախ իրանց ընտրության հնարավորությունից եւ ընտրությունից գան բարձրաձայնեն, որ ես վստահ եմ, որ բոլորիդ գալիս ասում են, էս ինչ տհաճ է ձեր նիստերը։ Արդյոք մենք էս ենք ուզում, ժողովուրդ։ Էն ինչ որ ցիտել է Լեոն 1880-ականներին, ժողովուրդ, մենք միթե մենք ոչինչ չենք կարող փոխել։ Հիմար մարդու պատմությունն է։ Մենք այդքան խոսում ենք աշխարհում, մենք ամենահին, ամենախելացի, ամենա, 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 այդ ամենակոմպլեքսը ի՞նչն է, այստեղից թողել դուրս գալը։ Այդ կոմպլեքսը գիտեք որն է, որ հայլու մեջ մենք չենք կարողանում մեզ նայել, ժողովուրդ, այդ կոմպլեքսը այդտեղ է։ Բայց այդ կոմպլեքս չի, երբ որ դու հայլու մեջ կարողանում ես նայել ու ընդունել քո սխալները, այդ ամենամեծ ուժն է։ Եվ այդ ուժն է քեզ առաջնորդելու։ Շնորհակալ եմ։